Kuzum haskanam inç ayağı ekten çıxarını veylar. Մենակ այդ հարցին պետք է արձագանքեմ, թե ինչա պատճառը։ Ուրեմն սկսեմ ընդտեղից, որ Հուսահար Հայաստանը խորհրդարանական երրորդ ուժն է և ճատագովում է արդեն ինչքան մեկ ամիս եւ ավել, որ արտահայտ ընտրություններ անցկացնենք և գնացել է զիջումների բոլոր իր նախնական դրած պայմաններից։ Եթե դուք հիշում եք, հունվար ամսին եղել է հանդիպում վարչապետի, իմ և Պարգևաճ Հայաստան խմբակցության ղեկավարի միջև, հունվար ամսին էր, թե դեկտեմբեր, դեկտեմբերի վերջ, լավ, կներեք, և որի ժամանակ առաջարկվել է մեզ ստորագրել հուշագիր, որով մենք պարտավորվում ենք, որ չենք առաջադրվի վարչապետի հրաժարականի պարագայում և չենք առաջադրի որևէ մեկին, և խորհրդարանը կլուծարեն և կգնան կտրությունների։ Այդ ժամանակ ընդդիմադիր դաշտում կար միասնական օրակարգ, որ պետք է ընտրել անցումային վարչապետ։ Եվ մենք ասել ենք, որ ըստ էության հիմա այս պայմաններում մենք չենք տեսնում արտահայտ ընտրության հնարավորություն, և հետևաբար նման հուշագիր չի ստորագրվի, և հետևաբար մենք ուզում ենք, որ դուք հրաժարական տաք, մենք ընտրենք անցումային վարչապետ։ Արդեն թե ով ում կառաջադրի անցումային վարչապետ թեկնածու, դա բոլորը գիտեն։ Որից հետո մինչև մարտ ամիսը, մինչև լավ փետրվար ամիսը, եւ փետրվարից ենք սկսել լոբինգ անել, մենք տեսանք, որ չի ստացվում այդ մեթոդը ընտրել անցումային վարչապետ, մինչ օրս չի ստացվել, այսինքն ինչու որտեղ վարչապետը հրաժարական չի տվել որևէ հանգամանքով, և ճգնաժամը խորանում է, որպեսզի ճգնաժամից դուրս գանք։ Հուսահար Հայաստանը արեց զիջում և ասեց, որ եթե գլխավոր շտաբի խնդրից մի կոմ կքաշվեք, մենք պատրաստ ենք գնալ ձեր առաջարկած ճանապարհով, այսինքն ընկել ուշադիր, որ մարդ չենք առաջադրել։ Որից հետո իշխանությունը չգնաց այդ զիջման, գլխավոր շտաբի հարցում մինչև վերջ գնաց։ Դրանից հետո մյուս հայտարարություն արեցինք, որ չնայած նրան, որ դուք անզիջում եք բոլոր ձեր առաջացած խնդրումների համատեքստում, սակայն երկրում թիվ 1 խնդիրը քաղաքական ճգնաժամ լուծելու համար շարունակում է լինել արտահայտ ընտրությունների օրակարգ։ Հուսահար Հայաստանը, եթե մինչև հունիսի 1-ը կազմակերպվեն արտահայտ ընտրություններ, պաշտոնապես հայտարարեց, որ չի առաջադրի վարչապետի թեկնածու, վարչապետի հրաժարականի պարագայում որևէ ձևով չի խոչընդոտի, եթե անգամ ուրիշ ֆրակցիա առաջադրի, չի ընտրի այդ վարչապետի թեկնածուին, միայն թե խորհրդարանը լուծարվի, մենք գնանք ընտրությունների։ Հիշեցնում եմ, սա եղել է իշխանության միակ պայմանը, որ մենք դա բավարարենք, որ մենք գնանք ընտրությունների, և դեկտեմբեր ամսին, և հիմա։ Ես հանդիպել եմ վարչապետ Փաշինյանի հետ, քննարկման ժամանակ եղել է ԳՇ-ի հիմնական խնդիրը, սակայն այնտեղ նորից ես ասել եմ, որ հունիսի 1-ը մեր վերջնաժամկետն է։ Ինչու հունիսի 1-ը, որովհետև եթե մինչև ապրիլի 6-ը վարչապետը հրաժարական տա, ընտրությունները անցկացվեն մինչև հունիսի 1-ը։ Ինչու հունիսի 1-ը, որովհետև դա ամենաարագ կազմակերպվող ժամկետն է, ինչու ամենաարագ, որովհետև երկիրը խորը ճգնաժամի մեջ է, և դրանից հետո եղած որևէ խոսակցության հետ կապված մենք որևէ պայմանավորվածություն հիմա չենք կարող ունենալ։ Ես չեմ կարող հիմա մի ամբողջ կուսակցության անունից ասել բան, օրինակ հոկտեմբեր ամսվա վերաբերյալ, որի մասին մենք որոշում չունենք, որտեղ մենք չենք կարող ապագայի այդքան երկար ժամանակահատվածի մասին բաներ պայմանավորել։ Որից հետո մեր հանդիպումից հետո մենք պայմանավորվել ենք վարչապետի հետ, որ նա պետք է նաև, նա ասել որ պետք է հանդիպեմ Բարգավաճ Հայաստանի ղեկավարի հետ, և ասել եմ շատ լավ, ես հիմա սպասել եմ մինչև օրս, որ ինքը հանդիպի Բարգավաճ Հայաստանի ղեկավարի հետ, որից հետո ես էլի կարող եմ հանդիպեմ վարչապետի հետ և նաև իմ գործընկեր խմբակցության ղեկավարի հետ։ Որևէ այլ փոփոխություն այս քննարկումների հետ կապված տեղի չի ունեցել։ Հիմա, քանի որ իշխանությունը տեսել է, որ ոնց որ թե բոլորը կոնսոլիդացվել են, կոնսենսուս կա արդեն արտահայտ ընտրությունների հետ կապված, հիմա եկերեն ասում են, այդ սաղ լավ է, ուզում ենք ընտրություններ լինի, ուզում ենք արտահեր լինի, բայց մի հատ հարց կա, մեր կազմած ընտրական օրենսդիրքը չեք կա կոմքը վիարկեք։ Մենք էլ ասում ենք, եղբայր, մենք շատ կարուցողական ենք եղել, և այդ ընտրական օրենսգրքի խմբում մեր պատգամավորները ձեզ հետ աշխատել են երկար ժամանակ, շատ կարուցողական, ովքեր առաջարկել են բաց ցուցակով համամասնական։ Ինչ ասա նշանակում, սա մասին բազմիցս խոսել եմ, բայց եւս մեկ անգամ դետալավորեմ,
մենք առաջարկել ենք, որ ոչ թե լինի տարածքային ռեյտինգային ընտրակարգ, այլ բաց, օրինակ, Էդմոն Մարոյանին քվյարկում են եւ Մեղրիում, եւ Վանաձորում, եւ Երևանում, եւ Տավուշում, եւ մյուս մարզերում, եւ ցանկացած մեկին, ով որ հայտնի քաղաքական գործիչ է։ Սա է եղել մի առաջարկ, այսինքն որ տարածքներին կպաշտ չլինի։ Եվ դրա արդյունքում հետո առաջագնում, այսինքն մարդը ռեյտինգավորվում է։ Օրինակ մի մարդ, որ 60-րդ համարն է, օրինակ, նա հավաքում է ընդհանուր մեր ստացած ձայների 5%-ը, գալիս է առաջ։ Այսինքն կուսակցության խորհրդի կազմած ցուցակի մեջ ընտրողը իր քվեարկության փոփոխություն է կատարում։ Այս առաջարկը չի ընդունվել, ժողովուրդ ջան, սա չի ընդունվել, իրանք ասել են, դե սա ոնց որ լավ բան է, բան, բայց սա հիմա մենք չենք կարող, սա խնդիրներ ունի, սա չի ստացվի, նման բան է, այո, չի ընդունվել։ Եվ ասել են, բայց մենք ուզում ենք ամբողջական համասնական անենք, մենք էլ ասել ենք, այդ ամբողջական համասնականի պարագայում, քանի որ քաղաքական ուժերի, եթե բոլոր քաղաքական ուժերի, էլիտաները Երևան քաղաքից են հիմնականում, կամ Երևանում բնակվող մարդիկ, մարզային ներկայացվածությունը դուրս կմնա նոր պարլամենտից եւ դառնա Երևանի պարլամենտ։ Եվ հետեւաբար տակը մնացել է եղած ռեյտինգային։ Եվ ձեզ ավելին ասեմ, որ դեկտեմբերին մեզ առաջարկվել արտահերտ ընտրությունը, առաջարկվել է գործող օրենսգրքով։ Հիմա կամ մենք գործող օրենսգրքով գնում ենք, կամ եթե իրենք ուզում են, որ իրենց գրած օրենսգրքով դա արվի, հա, ուրեմն պետքա անել հետեւյալ բանը, պետքա այդ ուղակի փակի։ Ուրեմն պետքա անել հետեւյալ բանը, պետքա իրենք քվյարկեն հիմա արագ, ընդունեն իրանց ուզած օրենսգիրքը եւ դառնով գնան։ Եվ չակնկալեն օրենդիմությունը այն օրենսգրքին, որին դեմ է, պետքա կողմ քվյարի։ Աշխարհում չկա այդ ձևի բան։ Ավելին ասեմ, այդ օրենսգրքում գիտեք ինչ են գրել։ Շեմերը նորմալ է, շեմերը կապած ես վեճ չունեմ, որ ինչ շեմ ուզմա դնեմ։ Այդ օրենսգրքի մեջ գրել են, որ երբ որ ընտրություններն ավարտվում է, առաջի տեղ ընկած ուժը, այսինքն ըստ իրենց հարցումների իրենք 14 օր միանձնյա ժամանակ պետքա ունենան որոշելու, թե ում հետ են կոալիցիան։ Նման բան լսել է, այսինքն մյուս ուժերը չեն կարող իրար այդ կոալիցիան հետ ընթացնել։ Միայն մեծամասնությունը։ Մի առաջի տեղն ընկած ուժը ինքը միայնակ որոշում է 14-ը, եթե 14 օրվա ընթացքում չի ստացվում։ Գործողով կարող են մի քանի մաներ ստացվել։ Այսինքն հա, դա չի, դա արդեն հանվել է։ Հիմա եթե 14 օրվա ընթացքում դա չի ստացվում, իրաց մոտ չի ստացվում, 14 օրվա մոտ գնում են, ասում են չեն ուզում ձեր այդ կոալիցիան հետ։ Ոչ։ Նոր 7 օրվա ընթացքում մյուսները կարող են անել։ Եվ էլի ուրիշ հայտարարություններ։ Հետևաբար ուզում են այդ օրենսգրքով անել ընտրությունները։ Ժողովուրդ ջան, մեր վերջնաժամկետը այդ տարվա հունիսի 1-ը։ Իսկ թե ով կանցնի, ով չունի ռեյտինգ եւ այլն եւ այլն։ Հա, հա, դա ընտրություններին մենք կտեսնենք սիրով։ Իրենց են հարմարեցնում ընտրական։ Եղավ, եղավ։ Արմարքյան, այսինքն դեսպանատները հիմա սիրելի կարող եք, ասում են ձեր սիրելի դեսպանատներից կարող եք նաեւ հետաքրքրել։ Իսկ ո՞րն է մեր սիրելի դեսպանատը։ Գիտեմ Ալենսին։ Ես էլ չգիտեմ։ Բան Մարքյան, այսինքն ստացվում է հիմա էլ ընտրական օրենսգրքին կողմ քվիարկելու պայման է դրված ընտրության առաջացած հաստատած։ Այո։ Ես ձեզ ասեմ, եթե դա էլ անենք, հիմա է ժամացույցը ընզելու։ Ինչ գալուն ասեն, եթե Լուսար Հայաստանի ղեկավարը իր ժամացույցը մեզ չտա, մենք չ։ Այսինքն ես ի սկզբանե ձեզ ինչ եմ ասել։ Ալենս Մինյան ասաց Բարգավաճ Հայաստանը կարծես թե կողմ է ընտրությունների լուսավորն է դեմ։ Ժողովուրդ ջան, նման տեղեկություն չունեմ։ Նման տեղեկություն չունեմ։ Նման տեղեկություն չունեմ, կարող եմ անգամ ասել, որ ինձ թվում է սուտ է ասել։ Բայց Հայաստանը կոմ չի արտահայտել այդ օրենսգրքը։ Չէ, օրենսգրքին չէ։ Բան չի։ Ընտրություններին։ Ընտրություններին մենք հել ենք կողմ։ Իրանք իրանք հիմա էլ օրենսգիրքն են առաջ բերել։ Բայց եթե քննարկում չեք ունենա։ Հիմա այսքան ինչ են կողմ։ Ներեք, ո՞ւմ հետ է այդ քննարկումը եղել պարոն Մարոյանը։ Լավ, այսքան բանը, այսքան ինչ որ տեղ, այսօրը որ Հայաստանում ընտրական օրակարգը դարձել է թիմ եք օրակարգ, դա եղել է մեր շնորհիվ։ Մեր զիջումների շնորհիվ։ Եվ հիմա կամ իշխանությունը դառնում է, ժողովուրդ ջան, կամ ակեն հայտադարում, որ իշխանությունը ամեն օր ինչ որ պատրվակ է առաջ բերում։ Հիմա մենք էլ Բարգավաճ Հայաստանն էլ արդեն հայտարել ենք, որ եթե հիմա այս ցեղ ժամկետում ինչի մասին խոսում ենք, լինի խորհրդանը ցերու գործընթաց, մենք մարդ չենք առաջադրելու։ Մենք չենք խոչընդոտելու այս խորհրդանի ծրմանը։ Ակեն հայտ է, որ Բարգավաճ Հայաստանին էլ է հարմար մնա այս խորհրդանը, մեզ էլ է հարմար, բայց մենք գնում ենք այդ զիջմանը։ Այս իշխանությունը չի գնում, ինչու, որովհետև այդ իր ուզած, այդ իր սիրելի հարցումներով 30% զայն ունի։ 30% զայն հիմա ունի, որ ընտրությունները լինի հունիսին, այդ 30%-ն էլ մեծ հարց։ Ունենալու է 20%։ Հետաբար այն մարդիկ, ովքեր հիմա ապրում են կառավարական դաչաներում, այն մարդիկ, ովքեր ասենք վայելում են իշխանության տված իրանց կատմամբ անվտանգությունը եւ այլ հարցեր, դա չեն ունենալու։ Ավելին ասեմ, այնտեղ պարակտում կա։ Մարդիկ կան, ովքեր որ որոշակի շրջապատ ունեն, բան ունեն, ուզում են ռեյտինգայինը մնա, մարդիկ կան, ովքեր որ խնդիր ունեն նման ձևով քաղաքի արշավը, ուզում են համամասնական մնա։ Լուսավոր Հայաստանը պատրաստ է մինչև հունիսի 1-ը մասնակցել
ցանկացած օրենսգրքով ընտրություններին, որն ուզում է թող ընդունեն, մենք մասնակցելու ենք։ Եվ չենք խոչընդոտելու խորհրդանի ծրմանը, մինչև ունիսի 1-ը։ Ավելին ասեմ ձեզ, Հայաստանում կա հայտնի աքսիոմատիկ մի հայտարարություն, որը միշտ ընդդիմություն արել է։ Ամենալավ օրենսգրքով կարելի է կազմակերպել ամենավատ ընտրությունները եւ ամենավատ օրենսգրքով ամենալավ ընտրությունները։ Այդ ո՞նց եղավ, որ այս խայտառակ, այս տական կենտրական օրենսգրքով 18 թվականին լավ ընտրություններ ա եղել ու ոչ ոք չի դժգոհում, մինչև հիմա իրանք հողում են անում այդ ընտրության, ասում են չենք կերցել։ Հիմա ինչ, հիմա ասում են, չէ, սա խայտառակություն ա։ Այստեղ պրոբլեմներ կա, ինքը լավը չի։ Մենք ասել ենք, ինքը լավը չի, տարածքային ա, մենք ուզում ենք բաց համասնական։ Եվ որովհետև դրանով կլուծվի մարզերի ներկայացնելու հարցը։ Եթե գնանք փակ համասնական, ես ձեզ ասեմ, մենք այստեղ կարող ա ունենանք, ասենք 90% Երևանում բնակվող մարդկանց խորհրդան, մի 10% այդպես մարզերից մարդիկ։ Դե հիմա անգամ իրենց հարմարեցրած ընտրական օրենսգրքով մինչև հունիսի 1-ը մենք պատրաստ ենք գրալ ընտրությունների, եթե մարդիկ ունեն քաղաքական կամ եւ կցրեն այս խորհրդանը։ Դուք ինչ եք մտածում, իրենք արդյոք ցանկություն ունեն արտահերտի գնալու։ Ես տեսեք, ես ինձ համար միամիտ գալիս էի գործեր, իդե որ նման հայտարարություններ արվել։ Ես ընդհանրապես սպասում եմ, որ Գայի Ծարուկյան եւ Նիկոլ Փաշնյան հանդիպում լինի, ես շարունակեմ բանակցում։ Ես տեղակ չեմ, որ ամեն օր արտանում են գալի ասում։ Բասաչի ուզում, բանաչի ուզում, բա կրնի սա էլ մեզ համար, անեք, կրնի սա էլ մեր հետ կողմ քվարկեք, իսկ չի լինի այն։ Ես այդ ինչի՞ սկզբից պատմեցի, որ դուք տեսնեք, որ ինչա շահակում։ Այսինքն հիմա Հայաստանը 2 ամիս ալոբին գանում լինի արտահերտ ընտրություն, մեկ է մեկ առավոտ արտնանում է, գրեսա այսօր ասում եմ։ Բայց միապ ճշտող, դուք երբ եք ընտրական օրենսգրքի հետ քննարկում, այսինքն այդ քննարկումները որտե՞ղ են։ Այդ քննարկումները շուրջ 1 տարի է գնում։ Չէ, վերջին օրերի ընթացքում ասել եք քվիարկեք, որ պետք է օրինակ դրան էլ կողմ քվիարկեք ու կողմից առաջ։ 2 օրվա խոսակցությունը։ 2 օրա սա Facebook-ով ինձ թագենանում գրում են, ես գրում եմ։ Պարոն Մարուկյան, դուք պետք է անպայման նաև ուրիշ խոսակցություններով, նաև այդ աշխատանքային խմբի հեղինակներն են եկել մեր падգամորներին ասել, որ դա չի լինի, դուք պետք է անպայման կողմ քվարկեք։ Եթե չէ, չի լինի, բան։ Եթե այսինքն տեսեք, անընդհատ բերվում են պատրվակներ, որ չանեն ընտրությունները, ժողովուրդ այս ընտրությունները ինձ ԲՀԿ-ին, չգիտեմ ինչի, պետք ընտրությունները պետք է իշխանությանը, որ իր մանդատը վերահաստատի, եթե ինքը ունի մանդատի երկիրը ղեկավարելու, կամ չվերահաստատի եւ հեռանա։ Ընտրությունները միշտ պետք է նման ճգնաժամային իրավիճակներն իշխանությանը։ Իսկ ընդդիմությունը ինչ անում, ընդդիմությունը անում է քաղաքացիական ազատության ակցիաներ, հազար գործիքակազմ ունի։ Իշխանությունը իր մանդատը հաստատել է, մի գործիք ունի, կամ ծրում է գնում ընտրության, ասում է տեսակ, որ ժողովուրդը ուզում է, որ ես շարունակեմ, կամ չի ծրում ու ճգնաժամը խորանում է, դրանից բխող հետևանքներ։ Բայց Ալեն Սիմոնյանը քիչ առաջ ասաց, որ ընտրությունը ոչ թե իր իշխանությանն է պետք, 75%-ից ավել տոկոսը անելու է, այլ ընդդիմ Ես չեմ կարող մեկնել։ Բոլորն եւ հստակեց։ Ամեն ինչ ասված է իր հետ կապված։ Ես ավելացնելու բան չունեմ։ Դուք հիմա համարում եք, որ շարունակելու եք, չէ՞, քննարկումները, թե։ Ես ասում եմ, սպասում եմ այդ հանդիպումը լինի, ես շարունակելու եմ։ Բա ոչինչ օրենսգրքով, պարոն Մարկյան, հնարավոր կլինի այդ օրենսգիրքը դրանով ենք գնալու։ Հասկանում եք, լուսավոր Հայաստանը մնա այս օրենսգիրքը անելու է քաղաքական քարոզարշավ, լինի ռեյտինգայինը անելու է քաղաքական քարոզարշավ։ Նիկոլ Փաշինյանը պայմանավորվեն եւ գան ընդհանուր հայտարարի, որ ընտրությունները պիտի լինեն Աշնանը։ Այդ դեպքում դուք ինչ եք անելու, միանալու եք նաեւ այդ օրակարգին։ Ձեր արժեվ կանգնած չի մարդ կուսակցություն, այդ դեպքում կքննարկենք մեր կուսակցությունը, կասենք։ Ես Աշնան մասին բան չեմ կարող ասել, դու գիտեք Աշնանը ինչ ա լինելու Հայաստանում, կամ Արցախում, կամ տարածաշրջանում։ Մենք չգիտենք ինչ ա լինելու Աշնանը։ Աշնանը կխոսենք Աշնանը։ Կամ ասման ճտերը Աշնանն են հաշվում։ Աշնան հետ կապված բազմաթիվ բաներ կարելի ասել։ Դուք նշեցիք, որ նոր օրենսգրքով են համամիտեք փաստորեն իրենց քարանտինան։ Այո, դա ձերքինն է։ Նայեք, նոր օրենսգրք ընդունելու համար։ Չգիտեմ։ Չգիտեմ։ Նայեք, ժողովուրդ, այս իշխանությունը երբևէ Վենետիկի հանձնաժողովին ոչ բանի տեղ չի դրել։ Դա եւս մի պատրվակ դա է։ Իշխանությունը ունի 80 ձայն։ 80 ձայն։ Կներեք, օրենսգիրքը հասկացնելու համար պետք է 80 ձայն։ Իշխանությունը ունի 83 պլյուս անկախներ կան, որոնք քվեարկում են իրենց հետ։ Այսինքն իրանք հանգիստ կան վաղ արտերնից դրավիլեն ու այդ օրենսգիրքը ընդունեն։ Եվ մենք գնանք այդ օրենսգրքով, եթե ուզում են անեն ընտրություններ։ Դա ոչ ինձանից է կախված, ոչ Բարգավաճ Հայաստանից, թող ընդունեն, գնանք։ Եթե չէ, գործողով գնանք։ Բայց գնանք ընտրությունների։ Եթե չէ, ուրեմն են որ ռուսերն ասած Լավ, չաշ։ Օնորքյան հստակեց։ Մեղքը ձեր վիզը, լավ, այո։ Ուկասում եք պատրվակներ եմ փնտրում, որպեսզի չանցկացնեն, այսինքն մտածում եք, որ չեն ցանկանում գնալ արտահերտ։ Դեռ ես չեմ մտածում նման բան, որովհետև ես սպասում եմ Բարգավաճ Հայաստան եւ
վարչապետ հանդիպմանը, որից հետո ես շարունակելու եմ այդ քննարկումը։ Այսինքն ես չեմ ուզում կուսակցության մի ներկայացուցիչի հայտարարության հիման վրա ասել, որ ամբողջ իշխանությունը չի ուզում գնա ընտրության, կամ վարչապետը չի ուզում գնա ընտրության։ Երբ որ կլինի վերջնական եզրանգումը, առանց որ այս բոլոր պատրվակների լույսի ներքո իրենք ասում են, դե որ դե չեղավ, դե որ դե չգիտեմ ինչ, դե որ դե ես ինչ ուրեմն չենք անում, ու կարծանագրենք, որ մենք բոլոր զիջումները արեցինք իրար հետ, ընդ որում դուք ինձ ամենասուր ձևով քննադատել եք նրա համար, որ մենք զիջման ենք գնացել։ Բայց մարդիկ դա չարեցին, այսքան բան։ Այսինքն չունի իշխանությունը քաղաքական կամք ընտրություններ անցկացնելու, դուք ձեր վերջին հարցազրույցի մասին ասացիք, տեսել եմ հանդիպումի ժամանակ, այո, դա չեմ ուզում ես, ասենք, հուսակցության մի ներկայացուցիչի հայտարարությունով այդ կամքը որևէ ձևով կասկածի տակ դնել։ Բայց նաև սպասում ենք այդ հանդիպմանը, որ այդպես էլ չի լինում, հիմա չգիտեմ, հա, գոնե մտահոգություններ ունեն, գուցե չեն կարող մարդկանց, չեմ կարող ասել, իրանց դիմեք, մենք ասում են Արեն Սիմոնյանն ասում է ոստիկանը մեն, մենք սենց ոնց Նիկոլ Փաշինյանը շրջափակված տեղաշարժում է, տենց էլ կարզարշավ կանենք մտահոգելու բան չի, բան չունեմ ասել։ Պարոն տեսնում եք նոր սրացումների, որովհետև օրինակ իշխանական թևից ԿՊԱ-ական օրինակ Հովհաննես Ազոյանը ասում էր, որ Ալիևի դեմքին խաղաղություն էր նկատում, դուք այս խաղաղասիրական թեզերի շրջանառման իշխանության կողմից համաձայն Ալիևը հայտարարել է, քիչ առաջ ես Վիեննա մի հարցազրույց էի տալիս օնլայն եւ դրա մասին էինք խոսում, որ Ալիևը հայտարարել է, որ Զանգեզուրի պատմական, հա, ես ձեզ ձակեր, որ պատմական Զանգեզուրը, Ադրբեջանի տարածքա Զանգեզուրը պատմական, եւ միջազգային բոլոր ներդրումներին հավերժ ներդրում կատարել։ Այսինքն հարևան Թշնամի երկրի ղեկավարը մեր երկրի, մեր սուվերեն տարածքի Սյունիքի մարզի վերաբերյալ ներդրողներ հավերժեն, որ ներդրում անեն։ Դա նույնն է, որ ես Բաքու ներդրողներ հավերժեմ, ասեմ, եկեք Բաքվում ներդրումներ արեք։ Եվ Հայաստանից պաշտոնական մի հատ նորմալ արձագանք չկա, դուք ասում եք սրացումներ ակնկալում եք, ամեն ինչ է սպասում։ Դուք եք այդ խաղաղությունը տեսնում Ալիևի դեմքին, ոնց որ ես Ալիևի դեմքին խաղաղություն չեմ տեսնում, ես Ալիևի դեմքին տեսնում եմ մեր բազմաթիվ, չեմ ուզում թվեր ասեմ, որտեղ հստակ թիվ չկա, մեր բազմաթիվ պատերազմի այս պահին ռազմագերիների դեմքերը, կանայք, ովքեր կանայք էլ կան այնտեղ, միքին փոխանցվեց, և նրանց ամենօրյա տանջանքները։ Ալևի դեմքին ես տեսնում եմ գլխատված զինվորներին, Ալևի դեմքի վրա ես տեսնում եմ հայատյացության ամենավերջին աստիճանի տրամադրվածություն մեր պետականության, հայության, ընդհանրապես հայության նկատմամբ։ Այս իշխանական շրջանակ բնականաբար Ալիևը խաղաղասեր չի եւ չի եղել, Ալիևը կդառնա խաղաղասեր, եթե Հայաստանը իր ներքին խնդիրները լուծի, համախմբվի եւ պարտադրի այդ խաղաղությունը։ Ալիևը երբեք խաղաղասեր չի լինի։ Ես դեզ վտանգ պարունակում եմ։ Որ թեզեր։ Որ խաղաղասեր է Ալիևը խաղաղությունը ուզում։ Դե հիմա ինչ որ մեկի համար եթե խաղաղասեր է, դա այդ մեկի խնդիրն է։ Ես ձեզ ասում եմ որպես ներկայացուցիչ բազմաթիվ մարդկանց։ Մենք ինչ որ մեկի մասին չենք խոսում։ Պարոնյան, դուք ասում եք, որ արագ, այսպես արտահերտ ընտրությունները ըստ էության այս ճգնաժամային իրավիճակից դուրս գալու ելք են, վստահաբար ծանոթ եք նաև առաջին նախագահի հայտարարությանը, նույն նաև ընտրությունների հետ կապված, թե ինչպիսին կլինեն ընտրությունները, եւ նաև իր առաջարկած տարբերակի վերաբերյալ ինչ կարող եք ասել։ Ես բազմիցս ասել եմ, որ մեր առաջարկը սա է, դրանից առաջ այլ առաջարկ ենք ունեցել, պատրաստ ենք լսել նաև այլ առաջարկներ։ Առաջին նախագահ, գիտեք, լուրջ մեծ պետական գործիչ է, եւ նրա հայտարարությունը բնականաբար ունի հիմքեր, անհիմն չի այդ հայտարարությունը։ Դե հիմա տեսնում եմ, որ այս մարդիկ ամեն օր ձգձգում են, որ մենք ընտրություն անող լինեինք, կանեինք, իմանեինք, արեցին։ Հիմա բան չունեմ ասելու, բնականաբար առաջին նախագահի հայտարարությունը նույնպես քննարկման առարկա։ Տեսում եք այդ մտավախություն Լևոն Տեր-Պետրոսյանի, որ կլինեն ամենախայտառակ ընտրությունները։ Ժորժյան, ես քիչ առաջ բան ասեցի, ամենալավ օրենսգրքով կարող է լինել ամենախայտառակ ընտրությունները, ամենախայտառակ օրենսգրքով ամենալավ ընտրությունները։ Քաղաքական կամքի հարցն է, իշխանությունը կամք ունի թե չէ։ Հիմա ես ինչ եմ ասեմ ինչև հիմա, մեր այլ ընտրանքը որն է թողնել, որ այդ խայտառակ ընտրությունները լինեն 2023 թվականին, թե անել հիմա, որտեղ եթե չենք մնում ամջև 23 թվականը։ Մեզ դրա համար հիմա լուսավոր Հայաստանը 4000 անդամ ունի 2000 տեղամասերով, ամեն տեղամասում 2 մարդ պլյուս կարող ենք մեկականի վստահված նշանակել։ Դրան գումարած բարգավաճ Հայաստանը ունի նույնքան 4000 անդամ։ Դրան գումարած մի 10-15 ուշ կմասնակցի յուրաքանչյուր կումնան մեկական վստահված անձ։ Դրան գումարած կան ԶԼՄ-ներ։
դրան գումարած կան բազմաթիվ քաղաքացիներ, դիտորդներ, ովքեր կհասկեն այդ ընտրությունները։ Այսինքն այն, որ իշխանությունը ուզում է կերծի կամ կուզենա կերծի, դա դեռ իրավիճակ է փոխվել։ Նախորդ ընտրությունները այսպես ու իշխանություն նորից վերադառնալու, բայց հիմա երբ լարված վիճակ է, այսինքն պատերազմ, Արցախի կորուստ եւ այլն, հիմա լրիվ ուրիշ վիճակ է։ Հասկացա, դրան եմ պատասխանում։ Մենք էլ ամեն ձև անելու ենք պատասխանատվությունից խուսափելու համար։ Մենք էլ ամեն ձև անելու ենք, որ ընտրությունները լինեն արդար, չափանիշներին բոլոր համապատասխան եւ բնականաբար միջազգային դիտորդներ էլ կլինեն։ Իմ ասածս հետեւյալն է, որ եթե հիմա չենք անում, եթե չենք անում հիմա 2023 թվականին այս փաստարկը, որ կկերծեն ընտրությունները, չի լինելու։ Դուք ուզում եք մինչեւ 2023 թվականը այս արհավիրքը շարունակվի երկրում։ Բայց տարբերակներ հնչում են, ասում են հերացնենք Նիկոլ Փաշինյանին։ Դե հերացնենք, ո՞վ բռնե ձեռը։ Հա, հերացնենք։ Կողմեք դրան, որ Նիկոլ Փաշինյանը։ Ես հունոյնից ասում եմ, եկեք հրաժարական տվեք, ես դեղ անցում եմ վարչապետ ընտրել։ Նիկոլ Փաշինյանը երկրից գնա այս ամեն ինչից հետո։ Լավ, Փաշինյանը պետքա որոշի ինքը երկրից գնումա, թե չէ։ Ես չեմ կարող որոշել Փաշինյանը երկրից գնա։ Ես ընդհանրապես չեմ կարծում, որ որևէ քաղաքացու պետք է ասեն երկրից գնա։ Անվտանգության նկատառումներով է դա ասվել։ Ես կարծում եմ, դեռ Փաշինյանը շանս ունի առանց նման ծայրահեղ մեթոդների գնա քաղաքական լուծումների։ Իսկ ինչ է կարծում, Փաշինյանը պետք է քրեական պատասխանատվության ենթարկվի, թե ոչ։ Նարեկ ջան, քրեական պատասխանատվությունը իմ կարծիքով չեն ենթարկվում։ Եթե այդպես դին կա, իմ կարծիքով մի 100 հոգի դատվի։ Քրական պատասխանությունը ենթարկվում են փաստերով, քրական հարուցված գործով, քննությամբ, օբյեկտիվ եւ անաչառ բազմակողմանի քննության արդյունքում մեղադրական դատավճի ռուժի մեջ մտնելուց հետո կարող է քրական պատասխանատվություն ունենալ։ Մինչ այդ բոլորն անմեղ են, ինչպես դու, ինչպես ես, քանի դեռ նրանց նկատմամբ օինական ուժի մեջ մտած դատավճի չկա։ Շնորհակալ եմ։ Ես հիմնավոր կասկածներ չեմ տեսնում։ Ես հիմնավոր կասկածներ։